Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, AMG-ի հեռուստաընկերությունը ձեր ուշադրությանը ներկայացնում օրվա տեղական և միջազգային նորությունների լրահոսը։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա գլխավոր իրադարձությունները նախ համարոտ։ Գաղտնի ծառայությունը Կինգը գլխավորի։ Ջասթին Բիբերի հարևանները նրան մեղադրում են հարձակման մեջ։ Ռաֆի Հովանիսյանը Սերժ Սարգսյանին հրավիրում է ազատության հրապարակ։ Ոստիկանները կանխեցին երիտասարդ աղջկա ինքնասպանությունը։ Սյունիքի մարզպետի թիկնապահը մարդ է ծեծել գիշերային ակումբում։ Իսկ այժմ ավելի մանրամասն։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման իրեն և իր ընտանիքը պաշտպանող գաղտնի ծառայության նոր ղեկավար է նշանակել։ Պատմության մեջ առաջին անգամ այդ պաշտոնեկին է զբաղեցնում Ջուլիա Փիրսոնը։ Բացի գործող նախագահի և պետության նախկին ղեկավարների պաշտպանությունից, ԱՄՆ գաղտնի ծառայությունը հետաքննում է նաև որոշ ֆինանսական հանցագործություններ։ Երաժշտության նախկին ղեկավար Մարկ Սալիվանը հրաժարական էր տվել անցած ամիս մի քանի սկանդալից հետո, որոնցից ամենաաղմկոտը տեղի էր ունեցել Քարթագենում արևմտյան կիսագնդի երկրների գագաթնաժողովի ընթացքում, երբ բացահայտվել էին գաղտնի ծառայության մի քանի գործակալների կապերը մարմնավաճառների հետ։ Այժմ ԱՄՆ գաղտնի ծառայության նոր ղեկավարը պետք է վերականգնի գերատեսչության հեղինակությունը։ Նախկինում Փիրսոնը զբաղեցնում էր գաղտնի ծառայության աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ Փիրսոնի նշանակման համար չի պահանջվում սենատի հաստատումը։ Pew Research ընկերության կողմից մարտի 13-ից 17-ը կատարած հարցումների արդյունքում պարզվել է, որ ամերիկացիների 64%-ի կարծիքով անհրաժեշտ է ցանկացած գնով կանգնեցնել Իրանի միջուկային ծրագիրը, ընդհուպ մինչև ներխուժում, իսկ ահա 24%-ը կարծում է, որ կարևորը ռազմական գործողությունները չիրականացնելն է։ Ուսումնասիրության արդյունքում պարզվել է նաև, որ ամերիկացիների 49%-ի համակրանքը Իսրայելի կողմն է, իսկ ահա 12%-ը պաղեստինցիներին է աջակցում։ Այսպես 18-ից 29 տարեկանների խմբում Իսրայելին կողմ է քվեարկել 36, իսկ պաղեստինին 19%-ը։ 30-ից 49 տարեկանների խմբում հոգուտ Իսրայելի հանդես է եկել 47%-ը, իսկ պաղեստինի 11%-ը։ 50-ից 64 տարեկանների խմբում Իսրայելին աջակցել է 59, պաղեստինցիներին 11%-ը։ 65 տարեկանից բարձր ամերիկացիների 54%-ը Իսրայելին, իսկ 8%-ը պաղեստինին է աջակցում։ ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենը սկանդալի մեջ է հայտնվել։ Պարզվել է, որ նա Եվրոպայում կատարած այցելությունը ծանր է նստել ամերիկացի արկածների վրա։ Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիա կատարած նրա փետրվարյան այցի ընթացքում հյուրանոցների վրա ծախսվել է ավելի քան $1 million։ Այսպես մեկ գիշեր Բայդեն անցկացրել է Փարիզում, Intercontinental Paris Le Grand հյուրանոցում, ինչը բյուջեին արժեցել է $585,000, իսկ Լոնդոնում Hyatt Regency հյուրանոցում անցկացրած օրը $459,000։ Սենյակների համար նման գինը պայմանավորված է հյուրանոցներում հատուկ պայմանների ապահովմամբ։ Այդ ծախսերը միանգամայն սովորական են, դրանք համապատասխանում են բարձր մակարդակի այցերի ծախսերին, մեկնաբանել է պետքարտուղարության ներկայացուցիչը։ Համեմատության համար նշենք, որ ԱՄՆ փոխնախագահի աշխատավարձը 2009 թվականին կազմում էր $227,300, իսկ ԱՄՆ նախագահի տարեկան աշխատավարձը $400,000 է։ Հյուսիսային Կորեան սպառնում է, դիտենք տեսանյութը։ Հյուսիսային Կորեայի սպառնալիքներն ամնի նկատմամբ միայն կխորացնեն այդ երկրի մեկուսացումը միջազգային հանրությունից։ Նման նախազգուշացում է արել Սպիտակ տան պաշտոնական ներկայացուցիչ Ջեյ Քարնին։ Նա նաև հաստատել է Հյուսիսային Կորեայի առաջնորդներին արված ԱՄՆ առաջարկը հետևել նախագահ Բարակ Օբամայի կոչին և որդեգրել հարցերի լուծման խաղաղ ճանապարհ՝ հավատարի մնալով միջազգային պարտավորություններին։ Նշենք, որ Հյուսիսային Կորեան մարտական պատրաստության է բերել ռազմավարական հրթիռները և հեռահար հրետանին։ Հյուսիսային Կորեան հայտարարել է, թե հրթիռներն ուղված են ԱՄՆ-ի և Գուամ և հարավային կղզիներում նրա ռազմականների ուղղությամբ։ Ըստ հյուսիսկորեական վարչակազմի, այդ գործողությունները ամերիկյան ռմբակոծիչների անցկացրած զորավարժությունների պատասխանն են։ Այս պահին սկսած Կորեական ազգային բանակի գերագույն հրամանատարությունը թիվ 1 մարտական պատրաստություն է բերում ռետանային բոլոր բլոկները, այդ թվում հեռահար հրթիռների և ռազմավարական հրթիռների արձակման սարքերը։ Սպառազինության բոլոր միավորներն ուղված կլինեն թշնամական օբյեկտների, այդ թվում Հավայան և Գուամ կղզիներում տեղակայված ամերիկյան ռազմաբազաների ուղությամբ, հրամայել է Կիմ Չեն Անը։ Նախկինում Հյուսիսային Կորեան արդեն իսկ պարնացել է միջուկային գրոհ ձեռնարկել ԱՄՆ-ի և
Հարավային Կորեայի դեմ, սակայն մասնագետների կարծիքով Հյուսիսային Կորեան ԱՄՆ-ի տարածքին միջուկային հարված հասցնելու համար անդրաժեշտ տեխնոլոգիաներ չունի։ Ամերիկյան Օհայո նահանգի դատախազը հանել է բոլոր մեղադրանքները, որ առաջադրվել էին Ֆիլ Արչամկան դեմ Գառնան Գալստյան սխալ կանխատեսման համար։ Ներված կենդանուն հաջողվել է խուսափել իրեն սպառնացող մահապատժից։ Դատախազ Մայք Մոզերի խոսքով Ֆիլի սխալի պատասխանատվությունը ստանձնել է Արչամկան օրը ամենամյա արարողության կազմակերպիչ ակումբի ղեկավար Բիլ Դիլին։ Նա հայտարարել է, թե սխալ է մեկնաբանել կանխատեսումը։ Իրականում ըստ Դիլի Արչամուկը հայտնել էր, թե ձմեռը դեռ չի պատրաստվում հեռանալ, իսկ ինքը նրան չի հասկացել։ Նշենք, որ ամեն տարի փետրվարի սկզբին Փենսիլվանիա նահանգի Փանքսը Թաունի քաղաքում մարդիկ հավաքվում են քնից հանում են արջամկանը։ Դուրս գալով, եթե նա տեսնում է իր ստվերը, ուրեմն գարունը շուտ կգա։ Նյու Յորք նահանգի վերաքննիչ դատարանը հաստատել է միլիոնատեր Աստերների ընտանիքի ներկայացուցիչներից մեկի 88-ամյա Անթոնի Մարշալի դեմ կայացած դատավճրի օրինականությունը։ 2009 թվականին նա մեղավոր էր ճանաչվել հարազատ մոր Բրուկ Աստերի ունեցվածքին ապօրենի տիրելու փորձի մեջ։ Դատարանը մերժել է նաև առողջական վատ վիճակի պատճառով ազատ արձակելու մասին Մարշալի խնդրանքը։ Այժմ Անթոնի Մարշալը ստիպած կլինի ճաղերի հետևում անցկացնել 1-3 տարի։ Նրա դեմ նման դատավճիր էր կայացրել մի քանի տարի առաջ, սակայն նա գրավի դիմաց ազատ էր արձակվել մինչ բողոքարկման քննարկման ավարտը։ Բրուկ Աստերը մահացել էր 2007 թվականին 105 տարեկանում։ Կյանքի մեծ մասը նա նվիրել էր բարեգործությանը։ Տիկին իր 200 միլիոնանոց ունեցվածքը կտակել էր հոգաբարձուների հիմնադրամին, սակայն 2004 թվականին Մարշալը իր փաստաբանի օգնությամբ կեղծել էր մոր ստորագրությունը և փոխել կտակը հոգուտ իրեն։ CIA-ի նախկին ղեկավարը պաշտոնապես ներողություն է խնդրել։ Դիտենք տեսանյութը։ Կենտրոնական հետախուզական վարչության նախկին ղեկավար Դեվիդ Փետրեսը պաշտոնապես ներողություն է խնդրել սխալի համար, որի պատճառով նա անցյալ տարի ստիպված էր հրաժարական ներկայացնել։ 59-ամյա Փետրեսը պաշտոնը լքել է 2012-ի նոյեմբերի սկզբին, երբ հայտնի դարձավ, որ նա սիրավեպ է ունեցել լրագրողուհի Փոլա Բրադվելի իր մասին պատմող All in Education of General David Petraeus կենսագրական գրքի հեղինակի հետ։ Թույլ տվեք ինձ սկսել իմ ելույթը այս երեկո եւս մեկ անգամ կրկնելով, թե որքան խորն եմ ցավում եւ ներողություն խնդրում այն հանգամանքների համար, որոնք հանգեցրին CIA-ից իմ հեռանալուն եւ այդքան ցավ պատճառեցին իմ ընտանիքին, ընկերներին եւ կողմնակիցներին։ Նման սխալից հետո կյանքը չի դադարում, այն կարող է եւ պետք է շարունակվի, ասել է նա, ելույթ ունենալով Լոս Անջելեսում զինվորականների առջև։ Գեներալը խոստացել է մեղմել իր հասցրած վնասները։ Սրահում հավաքված զինվորականները Փետրեսի ելույթը դիմավորել են ծափողություններով։ Նշենք, որ Փետրեսը ԱՄՆ-ի զինված ուժերում ծառայել է 37 տարի։ Փետրեսից հետո կենտրոնական հետախուզական վարչության նոր ղեկավար է դարձել Ջան Բրենանը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից եւ մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Հանրահայտ երգիչ Ջասթին Բիբերի հարևանները նրան մեղադրել են հարձակումների եւ սպառնալիքների մեջ։ Կալիֆոռնիայի ոստիկանությունը հետաքննություն է անցկացնում։ Միջադեպը տեղի ունեցել մի քանի օր առաջ Լոս Անջելեսի հարուստ արվարձաններից մեկում, Քալաբասասում։ Բարձր արագությամբ իր նոր կարմիր մեքենան վարելու եւ աղմկոտ խնջույքներ կազմակերպելու համար, որտեղ բնակվում է դեռահասների շրջանում մեծ ժողովրդականություն վայելող 19-ամյա երգիչը, գործով ձերբակալություններ տեղի չեն ունեցել, դեռևս ոչ ոքի մեղադրանքներ չեն առաջադրվել։ Հարևանների հայտարարության համաձայն Բիբերը վեճից հետո հարձակվել է նրանց վրա եւ սպառնացել։ Նրանք Բիբերին մեղադրել են ֆիզիկական բռնության եւ ահաբեկելու մեջ, տեղեկացրել է շերիֆի մամլոք քարտուղարը։ Ներկայում երգիչը հյուրախաղերի անցկացման նպատակով Եվրոպայում է։ Երգչի ներկայացուցիչ Մելիսա Վիկտորը դեռևս չի մեկնաբանել ոստիկանության հայտարարությունը։ Երկու առանձին վթարների հետևանքով 3 մարդ է զոհվել, նաև տևական ժամանակով փակ է եղել երթևեկությունը երկու գլխավոր մայրուղիների վրա։ Առաջին պատահարը եղել է 3 առավոտյան Հասիենդա Հայցում, թիվ 60 մայրուղու վրա, երբ իրար են բախվել խոշոր բեռնատարը եւ մոտոցիկլետը։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչը հայտնել է, թե 30-ամյա մոտոցիկլիստը մահացել է։
Երկրորդ վթարը տեղի ունեցել 20 րոպե անց Long Beach-ի թիվ 710 մայրուղու վրա։ Ըստ ոստիկանության 20-ամյա մոտոցիկլիստը իր ուղևորուհու հետ փորձել է շրջանցել բեռնատարը եւ բախվել է նրան։ Մոտոցիկլետով երթևեկող երկու անձինք տեղում մահացել են։ Բեռնատարի վարորդը չի էլ հասցրել արձագանքել եւ արգելակել է մեքենան։ Կինը 8000 մեղու է գտել իր բեռնատարում։ Դիտենք տեսանյութը։ Ամերիկուհի Գուեն Գեյդենը ստիպված է եղել փախչել, երբ իր բեռնատար ավտոմեքենայի վրա 8000 մեղուների հսկայական պարս է հայտնաբերել։ Թեքսաս նահանգի Հյուստոն քաղաքի բնակչուհու խոսքով վաղարավության նա մոտեցել էր իր մեքենային և տարօրինակ ձայներ լսել։ Ես ուղակի սարսափել էի։ Իմ մեքենայի անիվի մոտ մեղուների հսկայական պարս կար։ Ես շփոթվել էի և չգիտեի ինչ անել, պատմել է նա։ Խուճապահար կինը նետվել է տուն և սկսել է զանգարել տարբեր կազմակերպություններ օգնության համար, սակայն ոչ ոք չի կարողացել որևէ օգտակար խորհուրդ տալ։ Բարեբախտաբար կնոջ օգնության խնդրանքին արձագանքել է Մայքլ Սեքստոնը։ Տղամարդը մեղուներին հավաքել է ստվարաթղթի տուփի մեջ, որից հետո նրանց համար նոր տուն են գտել։ Մեղվաբույծի խոսքով այս քանակությամբ մեղուների խայթոցը հավասար է 16 բոժոժավոր օձի արտադրած թույնին։ Սեքստոնը նշել է, թե Գուեն Գեյդենի բախտը պարզապես բերել է, այլապես նրան հավանական մահ էր սպասվում։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպեն գովազդային կարճատև դադարից հետո։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Նրանք, ովքեր փոստով մասնակցելու են ընտրություններին, ստանալու են քվեաթերթիկներ մի քանի օրից։ Քվեարկելու համար գործածեք սև կամ մուգ գույնի գրիչ և լրացրեք ձեր նախընտրած թեկնածուի աչին գտնվող ձվաձև շրջանակը։ Հիշեք, կարող եք ընտրել քաղաքի գանձապահ, քաղաքի քարտուղար, 3 թեկնածու քաղաքապետական խորհրդի համար, 3 թեկնածու ուսումնական խորհրդի համար, ինչպես նաև բանաձև A, B և C։ Քվեարկելուց հետո պատրեք կտրոնը, քվեաթերթիկը դրեք գաղտնի քվեարկության ծրարի մեջ, ապա մյուս ծրարի մեջ զետեղեք։ Լրացրեք, ստորագրեք ծրարը և ուղարկեք քաղաքապետարանի քարտուղարի գրասենյակ։ Հարցերի պարագային դիմեք հետևյալ հեռախոսահամարին 818-548-4000։ Հիշեք, ձեր քվեն շատ կարևոր է։ Ուշադրություն, վաճառվում է Պարսիկ պատմաբան Իսմայել Ռայինի «Հայերի զանգվածային կոտորածները» գրքի հայերեն թարգմանությունը, որում ներկայացված են Օսմանյան Թուրքիայի ոչռագործությունները, հայերի զանգվածային սպանությունների վավերագրական բացահայտումները, պատմական, փաստագրական ապացույցներով և նկարներով։ «Հայերի զանգվածային կոտորածները» գիրքը վաճառվում է Գլենդելում, Պերթ, Սարդարապատ, Ապրիլ գրատներում, Անի, Հայ Մարքեթ, Ավակյան նպարատներում, Pacific Medical դեղատանը, Բրբանկի հայոց առաջնորդ Նորթարանում, Հոլիվուդում, Բարսեղյան ֆոտոյում, Մոնտեբելոյում, Շիրակ մարքեթում, Փասդինայում, Սուրբ Գրիգոր Լուսավորի եկեղեցում։ Մեծականակ պատվերների համար կարող եք զանգահարել Խաչիկին 818-844-74-95 հեռախոսահամարով։